ճիշտն ասած մեծ հաճույքով կապրեի Արցախում, շատ հրաշալի վայրեր են։ Ուղղակի բախկա Արցախում ապրելու համար։ Մարինեն իր 3 անչափահաս երեխաների հետ Արցախից Մարտակերտի շրջանի Նորայգեստան գյուղից Հայաստանը եկել 2020 թվականի սեպտեմբերի 29-ին։ 44-օրյա պատերազմի առաջին օրը մարտական գործողությունների ժամանակ զոհվել է Մարինեի ամուսինը։ Մի ծեռ շորով մեր հակին ճեղել է, այդ դրանով հելել են գյուղից։ Գնում էինք անտար, իբրև է սա կվերջանա, նորից հետ կդառնայինք, բայց գալով ավելի շատ էր նպակոծությունները։ Նորայգեստան գյուղը Ադրբեջանի վերահսկողության տակ է, հիմա Մարինեն հետ դարձի ճանապարհ չունի, 2 ամիս Արցախում է եղել, փորձել է Ստեփանակերտում վարձով բնակարան գտնել, բայց չի հաջողվել, վարձակալման գները բարձր են եղել։ Երիտասարդ կնոջ սրտում մի քիչ վախ կա, չգիտի երեխաների ապագան որտեղ կառուցի, Հայաստանում թե Արցախում։ Ամուսնուն մեծամորի քաղաքային գերեզմանատանն է հողարկավորել, սպասում է Արցախի կառավարության կողմից բնակարանի ձեռքբերման համար տրամադրվող հավաստագրին, հավանաբար մեծամորում տուն կգնի։ Ամեն օր մի հատ բարձունք, ամեն օր մի հատ գիրք։ Չեմ կարող էլի բացատրեմ, 2 ամիս գնացել եմ, մնացել այդ ճանապարհը սաղ թուրքերն են հսկում, ցավ կորուստ արդեն այդ ընտանիքի երկրորդ կորուստ, նա ճիշտ ասած 93 թվականին իր հայրն այդ տարիքում, ճիշտ իր տարիքում զոհվել, չեմ կարող ռիսկի գնալ։ Ալեքսանյանը հիշում է, ինչպես էին պատրաստվում Արցախի անկախության օրվան, հարևաններով միավորվում, նախ Ստեփանակերտում հրապարակում զոհվածների հուշատախտակի մոտ հարգանքի տուրք մատուցում, ապա հաղթական ոգով և տոնական տրամադրությամբ ուրախության սեղան էին բացում։ Հիմա ամեն բան այլ է, անկախություն բառն ասում է մշուշի մեջ է, հպարտությունը կոտրված։ Մարդիկ զգում էին, էլի որ իրանք անկախ էին, չկա այդ վտանգը, էլի ինչ որ մի ձև մեզ ես բարձր տրամադրությունով ինչ որ մի ձև նշում էինք սեպտեմբեր 2-ը, տոներ էին կազմակերպում, հիմա ամբողջովին կոտրված է։ Մարինեի հայրը Ալեքսանդր Ալեքսանյանը, ով հիմա դստերն է օգնում երեխաների խնամքի հարցում, մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, 1996 թվականի սեպտեմբերին վիրավորում է ստացել երկրորդ կարգի հաշման դամը։ Դստեր հետ համաձայն չէ, ասում է, Արցախի անկախության նշանակությունը նույնն է, արցախցիների համար դա ամենավեհ զգացողությունն է, միայն թե վերջին պատերազմից հետո մարդկանց սրտերն է քարացել։ Հավաքում էինք, նշում էինք, անտառ էին գնում, ախր ընկերներով, վիրավորներով, պանով, բայց մա էդի չկա, էդ սիրտը չկա։ 44-օրյա պատերազմի օրերին և հետո Ալմավիրի մարզեր տեղափոխվել 6500 արցախցի։ Մեծամոր քաղաքի հյուրանոցում բնակություն հաստատած 33 ընտանիքների մի մասը վերադարձել է Արցախ, մյուսները շարունակում են հյուրանոցում ապրել, ասում են գնալու տեղ չունեն, ինչպես Մարինեն, այնպես էլ նրանք սպասում են պետական աջակցության։ Ալթարոստանկերություն, Ռեգիոն 5+ համար։